Ռուսաստանը ասում է՝ շուկան կբացենք, եթե Հայաստանը կատարի մեր պայմանները։ Ես Հայկ Տեմ-Կարապետյան և խոսում եմ ուղիղ։ Ռուսաստանի խնդիրը Նիկոլ Փաշինյանը չէ։ Не буду этого комментировать. Ռուսաստանի խնդիրը Հայաստանի արտաքին քաղաքականության փոփոխությունն է։ Մոսկվան ուզում է Հարավային Կովկասը պահել իր ազդեցության գոտում։ Հայաստանը փորձում է դուրս գալ այդ տրամաբանությունից։ Ու այստեղ անձերի հարց չկա։ Փաշինյանի փոխարեն մեկ ուրիշը լինի, նույն բախումն է լինելու։ Դա արդեն երևում է ոչ միայն քաղաքականության մեջ, այլև տնտեսության մեջ։ Հայկական գյուղմթերքի համար ռուսական շուկա մտնելու պայմաններ են թելադրվում, անվտանգությունից մինչև արտաքին ամբողջական հետագծելիություն։ Այսինքն՝ հարցը վարչապետը չէ։ Հարցն այն է՝ Հայաստանը որոշում է ինքն իր փոխարեն, թե նրա փոխարեն որոշում են ուրիշները։ Եթե մենք ուզում ենք վերադառնալ Ռուսաստանի ֆորպոստի կարգավիճակին, դա մի ճանապարհ է։ Եթե ուզում ենք ինքնիշխան պետություն լինել, պետք է ունենանք այլընտրանքներ։ Որովհետև ինքնիշխանությունը Ռուսաստանից կամ որևէ մեկից հեռանալը չէ։ Ինքնիշխանությունը սեփական ընտրություն կատարելու կարողությունն է։ Պինդ եղեք։